Բարև բոլորին, այսօր ամսի 31-ն է, ու այդ նշանակում որ այսօր ամանորյա օրն է լինելու։ Դեռ ամպամատի արևը դուրս չի եկել, ժամը 11-ն է, ձայնս կտրվել է այսօր։ Արդեն ժամը 3-ն է, այս խմորեղենը դեռ չենք ավարտել, այստեղ այսպիսի խմորեղեն ենք պատրաստել, սա խրճիթա կոչվում, դեռ վերջնական չենք վերջացրել, դե սրանք էլ տեսել եք։ Այդպես, ամանորը մոտենում է մի քանի ժամից, տերխամը ուղիղ երեկանց 5 րոպե է։ Սելին համար թե եմ պատրաստում, ձայնս կտրվել է, առավոտը ասեցի չէ ձեզ, ձայնս կտրվել է, մասերը սկսեք, ինքան սիրուն է լինելու կքանդեմ, ցույց եմ տալու ձեզ, շատ սիրուն է լինում, մի օր էլ ցույց կտամ ոնց եմ անում։ Սուրճ եմ պատրաստել, ես ես տեսակ սուրճ եմ սիրում, ես լուծվող եմ սիրում, ինձ համար կպատրաստեմ սուրճ, հիմա պատրաստենք։ Խմորեղենն էլ արդեն պատրաստ։ Ես էլ համեղ մրգերը, պամելոն ուղակի տեղ չարեց, չդրեցինք։ Նարինջ, բանդարին, խնձոր, արքայանարինջ, նուր,
տանց, կիվի, խաղող, բանան, անանաս, մեղջրեր, չարաս, կոնֆետներ, դեկորացիա, շնկան ամպաման ձյս կտում իմա մայքը պսանամ, որ մազերս կտան տարտան։ Արջ ես արդեն պատրաստ եմ Ամանորին։ Ես վզնոսն է կախեցի, եղումները սենց քամելիոնի նմանը փոխվում է գույները։ Վերջ, ժամը 11:35-ը, շուտ վերջոց հեցի լավում, մի մատը գնավաշնական ինձ հայելու մաշնայը, ու վերջ, բոլորը գնացել եմ պատրաստվելու, գնացի, իտեպ նվեր ստացա, եղբորիցս ու եղբորս գնում եմ չից, հիմա եսը պետք է տեսնեմ բոլորը հավաքվեն իմ նվերները հանձնեմ։ Իմ շատ սիրելի հետևորդներ, Ամանորին մնացել է 10 րոպե, հիմա արագ ձեզացրությամ ու գնամ, մաղթում եմ, որ ես բարի բոլորի համար նպատակների իրականացման բարի լինի, խաղաղ, բարի լինի, ամենակարևոր նախաղաղությունը կարծում եմ, բոլորը բավարար լինեք երջանիկ, լիքը-լիքը լավ բաներ եմ ցանկանում բոլորին 2022 թվականի։ 9 րոպե մնացել, գնանք նստենք սեղանի շուրջ ու նշենք Ամանորը։ Այսքանը, էլի կադրեր ցույց կտամ, որ արդեն սեղանի շուրջ ենք։ Էս էլ համեղ խորովածն է։